Սուրճ ու սեր առավոտից։ Բարի լույս, բարի գալուստ հանրային ռադիոյի առաջին ծրագիր, օրը բարի է այն մարդկանց համար, ովքեր սիրում են ձյան առատ տեղումներ, իսկ ովքեր ձմռան եւ ձյան սիրահարներ չեն, օրը այդքան էլ լավ չի սկսվել, բայց եկեք դրա վրա չկենտրոնանանք, ամեն դեպքում ձմեռ է եւ բնական է, որ պետք է ձյուն տեղը առնվազն, եթե դուք ապրում եք Հայաստանում։ Ձյունը մի փոքր խաթարել է բոլոր պլանները քաղաքում, կրկին խցանումներ են, կրկին երթուղային տաքսիների գները կտրուկ աճել են, բայց դասական երկուշաբթին կարծում եմ սա չի խանգարի, այնպես որ եկեք լավ տրամադրվենք օրվա եւ աշխատանքային շաբաթվա հանդեպ, որպեսզի այն այդպես էլ անցնի։ Հունվարի 19-ի առավոտն ենք միասին սկսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ ինչպես ամեն աշխատանքային օր այսօր եւս մեր եթերը հագեցած է լինելու տարատեսակ տեղեկություններով, հետաքրքիր թեմաներով եւ իհարկե լավ երաժշտությամբ, որն ապահովելու ենք ամբողջ եթերի ընթացքում։ Ձեզ հիշեցնեմ, որ 107.7 հաճախականությունից զատ մեզ կարող եք նաեւ տեսնել եւ տեսնելուց զատ ամենակարևորը ինտերակտիվ կապի մեր ուղին ակտիվ պահել, դա մեկնաբանությունների դաշտն է, armradio.am կայքում սեղմեք դիտել եթերը կոճակը եւ միացեք մեզ, հետևեք մեզ առցանց, վիզուալ տարբերակով եւ նաեւ մեր Facebook-յան հարթակում լայվը գործարկված է, կարող եք միանալ նաեւ Facebook-ում եւ հետևել մեր հաղորդման, ինչպես նաեւ գրել մեկնաբանություններ, որոնք մենք անպայման ընթերցում ենք։ Եթերաժամի սկզբում ձեզ կներկայացնենք նաեւ կարևոր տեղեկատվություն, եղանակի տեսություն, խցանումներ, ավտոճանապարհներ, օրվա փոխարժեք, բայց քանի որ ձյուն է գալիս եւ խցանումների թեման արդիական է, 1 վայրկյան առաջ անցնենք դրան եւ ասեմ, որ 7 նիշ է խցանումային բալը մեր Երևանում, խցանումային պատկերը, սա բավական ծանր պատկեր է իհարկե, այնպես որ համբերություն բոլոր նրանց, ովքեր այս պահին խցանումների մեջ տանջվում են ու բարի լույս բոլորին։ Station with the best music. I love the music. Best music.
Հինանց 35 բարի լույս բոլորին, ովքեր ակտիվ տրամադրությամբ սկսել են երկուշաբթի առավոտը, բարի լույս նաև նրանց, ովքեր փնթփնթալով են սկսել այս առավոտը, աշխատանքային շաբաթն առջևում է, տրամադրվեք, վստահ ենք շաբաթ-կիրակի էներգիա եք կուտակել, որը եւ պետք է սպառել արդեն աշխատանքային օրերին։ Այսօր հունվարի 19-ն է, տարիներ առաջ հունվարը շատ դանդաղ էր առաջ գնում, բայց հիմա ժամանակն այնքան է արագացել, որ կարծես թե հունվար ամիսն էլ, որը շատ երկար էր ձգվում, կրկին արագ է անցնում։ Այնուամենայնիվ, տեսնենք ամենակարևորը այսօր ինչ եղանակ է սպասվում եւ առաջիկա օրերին ինչպիսին կլինի հունվարը։ Հանրապետության տարածքում այսօր շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն, ինչպես հիմա տեսնում եք, շատ վայրերում արդեն ձյուն է տեղում, լեռնային առանձին վայրերում բուք ցածր տեսանելիություն, այնպես որ սիրելի վարորդներ ուշադիր եղեք։ Քամին հարավ-արևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հունվարի 19-ի գիշերը կբարձրանա եւս 2-ից 3 նիշով, հունվարի 20-ի 22-ի գիշերային ժամերին կրկին կնվազի 7-ից 10 աստիճանով։ Մայրաքաղաքում սպասվում է ձյուն, ձյունը կդադարի օրինակ արդեն հունվարի 21-ից 23-ը։ Եվ տեսնենք ինչ ջերմաստիճան է կանխատեսվում, ցավոք այսօր պլյուսներ չկան, ցերեկը -1-ից -3, երեկոյան -3-ից -5 եւ գիշերը -4-ից -6 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Մայրաքաղաքում այս պահին -2 է, ինչպես նշեցի, ձյուն է տեղում եւ կրկին կա ցածր տեսանելիություն։ Եվ այս ամենով պայմանավորված բնականաբար հանրապետության ավտոճանապարհներին իրավիճակը մի փոքր սովորականից տարբերվում է, փրկարար ծառայությունը հայտնում է, որ կան փակ ավտոճանապարհներ, նախ ինչպես այս սեզոնին մշտապես Արագածոտնի մարզի Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Ամբերտ ամրոց եւ Քարի լիճ տանող ավտոճանապարհներն են փակ։ Գնդեված ջերմուկ ավտոճանապարհին բուք է եւ այն փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Կցորդիչով տրանսպորտային միջոցների համար փակ են Սպիտակի, Դիլիջանի ոլորանները, Ջերմուկի Խաչմերուկից Ջերմուկ եւ Սիսիան քաղաքներ, Նոյեմբերյան Ջուջևան եւ Նորավան Կապան ավտոճանապարհը, ինչպես նաեւ Տիգրանաշենի ոլորանների Երաս Խզանգակատուն հատվածը։ Մյուս տրանսպորտային միջոցների համար նշված ավտոճանապարհները դժվար անցանելի են։ Վարդենիաց Լեռնանցքում ձյուն է, Մառախուղ, Վանաձոր Դիլիջան եւ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհները կրկին փակ են կցորդով տրանսպորտային միջոցների համար։ Բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար դժվար անցանելի են Սեփանավանի ոլորանները, Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը, M4 ավտոճանապարհից Հաղարծին եւ Պարզ լիճ հատվածները։ Մերկասառույց է Արկա ապարանի, Արագածի, Դիլիջանի, Սևանի, Ճամբարակի, Մարտունու, Գավառի, Աբովյանի, Հրազդանի, Նայիրի, Սիսիանի, Գորիսի, Աշոտսկի, Ամասիայի տարածաշրջանների ավտոճանապարհներին։ Նշեմ, որ Արագածի ավտոճանապարհին նաև բուք է։ Արկա է մերկասառույց, նաև ձյան տեսքով Սյունիք, բացի Մեղրի քաղաքից, Արագածոտնի, Տավուշի եւ Լոռու մարզերում ձյուն է տեղում, Տիգրանաշենի ոլորաններում, Բաղրամյանի, Բերդի, Նոյեմբերյանի, Իջևանի տարածաշրջաններում։ Փրկարար ծառայությունը, ինչպես միշտ, հատկապես այս օրերին առավել քան հորդորում է երթևեկել ձմեռային անվադողերով, դե եթե այսքան ճանապարհ փակ է, կարծում եմ կարելի է ենթադրել, որ Ստեփանցմինդա Լարս ավտոճանապարհը եւս փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եվ այս ամենին զուգահեռ նաև տեսնենք, թե ինչ փոխարժեք է սահմանվել ըստ կենտրոնական բանկի, ամերիկյան 1 դոլարը 379 դրամ 99 լումա է, եվրոն 441.32, ռուբլին 4.8 է, վրացական լարին 141 դրամ 0.1 լումա, բրիտանական ֆունտ ստերլինգը 509 դրամ եւ 41 լումա, իսկ ահա հեռավոր երկրներում Միացյալ Արաբական Էմիրությունների դիրհամը 103 դրամ է եւ 45 լումա։ Սա այն տեղեկատվությունը, որ նորվա սկզբում անհրաժեշտ է բոլորիս, այն մենք պարբերաբար կթարմացնենք, որովհետև, ինչպես նշեցինք, առատձյան պատճառով նաև խցանումներ են մեր մայրաքաղաքում, խցանումային նիշը 7 է եւ բնականաբար ծանրաբեռնված են այն բոլոր փողոցները, որոնք նախ բերում են կենտրոն, դա Իսակովի պողոտան է, որը ծայրից ծայր ծանրաբեռնված է, Աթենքի պողոտան դեպի Հաղթանակի կամուրջ, այստեղ երթևեկությունը կարելի ասել առաջ չի էլ շարժվում, գանք Մասիվ, Գայի պողոտայում եւս իրավիճակ կարելի ասել շատ ծանր է խցանումային տեսանկյունից, երթևեկությունը շատ դժվար է։
Առաջ շարժվում Միասնիկյան պողոտայում կա խցանում, խոսքը հատկապես դեպի կենտրոն իջնող հատվածի մասին է։ Այստեղ հարակից Սարալանջը իր բոլոր նեղ եւ շրջանցող փողոցներով ծանրաբեռնված է, կենտրոնում եւս կա ծանրաբեռնվածություն, Կորյունի պողոտայում, Սայատնովա դեպի օպերա եկող հատվածը, օպերայից դեպի արդեն Բաղրամյան բարձրացող հատվածում կա երթևեկության դանդաղ շարժ, բարեկամություն մետրոյի կայարանի հարևանությամբ եւ Կոմիտասից իջնող հատվածը եւ բարեկամությունից շարժվողը դեպի Ազգային ժողով եւ Կիևյան փողոց, Հալաբյան փողոցում կա խցանում, չգիտեմ, էլ որը թվարկեմ, այս ամենը ինչպես նշեցի, բնականաբար պայմանավորված է ձյան առատ տեղումներով եւ շատ հատվածներում նաեւ քարտեզը ցույց է տալիս կան ճանապարհատրանսպորտային պատահարներ, հուսանք, որ դրանք թեթև պատահարներ են եւ վարորդներին, ուղևորներին եւս մեկ անգամ զգոնության կոչ են կանում, խցանումային նիշը չի փոխվում դեռ 7 է։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր արդեն ավտոճանապարհներին են, ովքեր տանից են մեզ հետևում, ձեզ մաղթում ենք անհոգ երկուշաբթի, անկախ նրանից, որ այսօր, ինչպես ասում են, եղանակն այդքան էլ մեր կողմից չէ։ Եվ լսենք մի երգ, որը հիթ էր ուղիղ 10 տարի առաջ, Calvin Harris եւ Rihanna, This is what you came for. Watching her, but she's looking at you. What you came for, lightning strikes every time she moves. This is what you came for, lightning strikes every time she moves. And everybody's watching her, but she's looking at Սուրճ ու սեր առավոտից։
Իսկական հիթ, որը լսվում է մինչև այսօր, թեև անցել է 10 տարի, ինչու եմ անդադ շեշտում 10 տարին, որովհետև վերջերս համացանցում մեծ տարածում է գտել նոր թրենդ, երբ մարդիկ 10 տարի ժամանակը հետ են տալիս եւ ամեն ինչ շպտտվում է 2016 թվականի շուրջ։ Այս մասին առավել մանրամասն դեռ եթերի ընթացքում կխոսենք, բայց վստահ եմ շատերդ արդեն փորփրել եք նաեւ ձեր արխիվային լուսանկարները, հիացել ձեզնով կամ միգուցե ոչ այնքան, որովհետև 10 տարվա ընթացքում բնականաբար բոլորս էլ արտակնապես բավականին լուրջ փոփոխությունների ենք ենթարկվել, բայց անցյալի հետ կապված այս սերը եւ երբեմն նաեւ անբնական կարոտը արտահայտվում է նաեւ տարատեսակ այլ տրենդներով, օրինակ 2010 թվականին արտադրված iPhone 4-ը, որը կարծում եմ, որ շատ-շատերը վաղուց արդեն կորցրել են, դեն են նետել, վաճառել են կամ ժամանակին, այժմ կրկին դարձել է թրենդային եւ վաճառվում է հազարավոր դոլարներով։ 2010 թվականի հունիսին օգտատերերը մեծ հաճույքով էին օգտվում այս հեռախոսից, բայց հիմա այն կրկին վերադառնում է եւ հետաքրքիր է, երբ այսօր արդեն 17 Pro Max-ը գոյություն ունի Apple-ի ամենաառաջադեմ տեսախցիկով եւ ամենաառաջադեմ գործառույթներով այս հեռախոսը, ինչպես է iPhone 4-ին հաջողվել կրկին վերադառնալ մոդա։ iPhone 4-ը նոր թվային տեսախցիկ է, հայտարարել է մեկ այլ օգտատեր իր գրառման մեջ նշելով, գովաբանելով iPhone 4-ը, իհարկե զարմանալի է այս երկու հեռախոսները եթե իրար համեմատենք, ինչպես ասում են, սարեր ձորեր են, բայց այդ վինտաժային հատկությունը, այդ ռետրո ուղղվածությունը հիմա սկսել է գրավել շատ-շատերին, հատկապես այն սերնդին, որոնք ժամանակին չեն էլ տեսել այս հեռախոսը։ Հնացած տեխնոլոգիան նշանակում է հնացած անվտանգություն, փորձագետներից մեկն էլ այսպես է բնութագրել այս հեռախոսի շուրջ կապված հետաքրքրությունը, օգտատերերը պետք է իրենց տվյալները խոցելի համարեն միացնելու պահից, սա մեկ այլ փորձագետի կարծիք է, հիշեցնենք, որ Apple-ի արտադրանքը համարվում է հնացած մոտավորապես 7 տարի անց, երբ ընկերությունը ընդհանրապես դադարեցնում է տվյալ հեռախոսի վաճառքը, երբ սարքը նշված է որպես հնացած, Apple-ը բնականաբար չի էլ տրամադրում աջակցություն, եթե այնպես ստացվի, որ հեռախոսը փչանա, եւ նրանք, ովքեր կարծում են, որ կարող են ինքնուրույն վերանորոգել հեռախոսը, գտնեն փոխարինող մասեր, ասենք, որ դա էլ հնարավոր չէ։ Սա տարբեր փորձագետների եւ համացանցի օգտատերերի կարծիքներ էին մեկ տեղում հավաքված, այնուամենայնիվ այս զգուշացումները եւ այս թերությունները, այսպես ասած, չեն հետ պահում դեռահասներին, երիտասարդներին վերադառնալ այս հեռախոսին, որը տասնապատիկ անգամ իր ֆունկցիաներով, գործառույթներով զիջում է բնականաբար մերօրյա գերզարգացած խելացի հեռախոսներին։ Եվ մեկ լավ լուր էլ այն մարդկանց համար, ովքեր սիրում են Հարի Փոթերը եւ հատկապես կարևորում են այդ ֆիլմերում հնչող երաժշտությունը։ Հայտնի է դարձել, որ գերմանացի ականավոր կոմպոզիտոր Հանս Ցիմերն է գրելու Հարի Փոթեր սերիալի սաունդթրեքը։ Նա բազմաթիվ ֆիլմերի եւ համակարգչային խաղերի համար գրված կուլտային մեղեդիների հեղինակ է եւ այժմ պետք է ստեղծագործի Հարի Փոթեր սերիալի համար։ Այս մասին Ցիմերը հայտնել է իր Instagram-յան էջում, երաժշտության շուրջ Ցիմերն աշխատելու է իր Bleeding Fingers Music երաժշտական ընկերության հետ եւ հիշեցնենք, որ HBO-ի Հարի Փոթեր սերիալի պրեմիերան նախատեսված է արդեն 1 տարուց 2027 թվականին, այն բնականաբար Rowling-ի գրքերի հիման վրա է ստեղծվում, փիլիսոփայական քարը, գաղտնիքների սենյակը, Ազքաբանի կալանավորը, կրակի գավաթը, Փյունիկի միաբանությունը, Կիսարյուն արքայազնը եւ մահվան պարգևները գրքերից յուրաքանչյուրը կվերածվի հեռուստատեսային եթերաշրջանի։ Սա փոթերամանների համար իսկապես լավ լուր է եւ տեսնենք, թե ինչպիսին կստացվի սերիալը եւ հատկապես թե ինչ ստեղծագործությամբ այն կներկայանա, Հանս Ցիմերը ինչ կգրի, ինչպես ասում են, այս հեռուստատեսային տարբերակի համար։ Եվ քանի խոսում ենք երգերից, 10 տարվա հնության երգ լսեցինք քիչ առաջ, հիմա լսենք մի երգ, որը այս տարվա հիթերից է, Ռեյ Ուրեյ Մամուսինը երգը շարունակում է հնչել ամենուր։ My love and home, satisfied.
if he doesn't find me now, I'm gonna die alone. So can he? Hurry up, his. I want it, want it, want it, want it, want it. I want like a ring, I want like a ring, I want like a diamond ring on my wedding finger. I want like a big shiny diamond that I can wave around and talk about it. I want the days if they give me color, I can never doubt it. Until death, I do. Is he a bite? This man is testing me. Help me, Lord. I need you to tell me, baby, where the hell is my husband? What is taking him so long to find me? Oh, baby, where the hell is my lover? Getting down with another. Tell him that my grandma said it. Tell him grandma said it. Your husband is coming. I would like a ring, I would like a diamond ring on my wedding finger. I would like a big shiny diamond, yeah. Where is my husband? Սուրճ ու սեր առավոտից։ Բարի լույս եւս մեկ անգամ բոլոր նրանց, ովքեր միացել են մեզ, առավոտից հետևում են մեզ, ովքեր հենց նոր են միացել Բարի գալուստ հանրային ռադիոյի առաջին ծրագիր, հունվարի 19-ն է այսօր 9:42 շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը եւ հունվարի 19-ը պարզվում է բավականին լի է եւ իրադարձություններով եւ ծնունդներով։ Նախ 1853 թվականի այսօրն է տեղի ունեցել Ջուզեպպե Վերդիի հանրահայտ Տրուբադոր օպերայի առաջնախաղը։ Իսկ 1963 թվականին հեռուստատեսությամբ առաջին անգամ ելույթ է ունեցել The Beatles խումբը։ Մեր նախորդ եթերի ընթացքում հենց Beatles-ներից էինք խոսում, քանի որ նշվում էր այս հանրահայտ խմբի օրը, օֆիցիալ օրը եւ ահա բարձվում է դեռ նրանց հետ կապված էլի օրեր կան։ Գանք տեսնենք թե ովքեր են ծնվել այսօրը, այստեղ կան եւ պատմական դեմքեր եւ մարդիկ, որոնք նաեւ մեր ժամանակակիցն են եղել։ Օգյուստ Կոնտը, ֆրանսիացի փիլիսոփա, 1798 թվականի այս օրն է ծնվել, այսօրն է նաեւ ծնվել ամերիկացի արձակագիր եւ բանաստեղծ Էդգար Պոն։ Տեսնենք այլ ինչ հոբելյարներ ունենք այս օրերին, հայ արձակագիր Հրաչյա Քոչարն է 1910 թվականի այս օրը ծնվել, հայ կոմպոզիտոր Արմեն Մանդակունյանը 1934 թվականին, մեր գործընկեր, ավագ գործընկեր հաղորդավար Կարեն Քոչարյանը եւս այսօր տոնում է իր ծննդյան օրը 1958 թվականին, հայ դերասան եւ հաղորդավար Լևոն Հարությունյանի ծննդյան օրն է նաեւ այսօր եւ նաեւ հայ ֆուտբոլիստ Էդգար Մանուչարյանի ծննդյան օրն է այսօր։ Մենք շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր ծնվել են այսօր եւ ձեզ մաղթում ենք անմոռանալի օր։ Խոսում ենք 2016 թվականի թրենդից, որը վարակիչ կերպով տարածվել է համացանցում եւ մեզ անցյալ տեղափոխող նաեւ շատ գեղեցիկ եւ մանկության հետ կապված ֆիլմեր կան, որոնք ամեն անգամ դիտելիս մեզ կրկին վերադարձնում են մանկություն, շատերին պատանեկություն, երիտասարդություն, այդ ֆիլմերից մեկը մեր բակն է, որը ամեն տարի ինչքան էլ ցուցադրեն, բոլորս նայում ենք եւ մեծ հուզմունքով եւ հիացմունքով հետևում այդտեղի զարգացումներին, թեև անգիր գիտենք թե ինչ է կատարվելու եւ մեկ ցավալի լուր, որ շաբաթ օրը տարածվեց մեր բակի սիրված դերասաններից Զարա Արամյանը հեռացավ կյանքից, դերասանուհին ընդամենը 55 տարեկան էր եւ վերջին տարիներին պայքարում էր հիվանդության դեմ ու վերջին օրերին գտնվում էր վերակենդանացման բաժանմունքում, ցավոք նրա կյանքը փրկել չհաջողվեց։ Զարա Արամյանը 1993-ից 96 թվականներին աշխատել է Հայաստանի ազգային ռադիոյում արտասահմանի համար տրվող հաղորդումների Հայաստանի ձայն խմբագրությունում որպես նորաստեղծ ռուսալեզու բաժնի ղեկավար, 93-ից 2002 թվականներին կրկին ազգային ռադիոյում հեղինակել է Հյուր Զարայի մոտ հաղորդումը, 96 թվականին տեղափոխվել հեռուստատեսություն եւ իր հայտնի համով զրույցը սկսել, որը վարում էր մինչև առողջական խնդիրների ի հայտ գալը։ Նա դերասանական հարուստ փորձ ուներ, բնականաբար նկարահանվել էր բազմաթիվ ֆիլմերում, որոնցից ամենահայտնին եւ կուլտայինը Մեր բակը առաջինն էր 96 թվականին, 98 թվականին Մեր բակը երկու ֆիլմերը, նաեւ 2008-ին խաղացել է իրական պատմություններ նովելում վարել Ակորդ հաղորդումը։ Ցավակցում ենք իհարկե դերասանուհու ընտանիքի անդամներին, նրա արվեստի երկրպագուներին եւ ցավով արձանագրում, որ Մեր
բակից մեր սիրելի կերպարները աստիճանաբար լքում են մեզ, բայց արտիստների դեպքում կա մի մխիթարանք, որ նրանք ապրում են, քանի դեռ բոլորս հիշում ենք նրանց։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորակ Հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք Քարդ քարիդ եմ շարել, քեզ հետ հասակ եմ արել Իմ Երևան, քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել առհավել Քեզ միշտ սիրել եմ, իմ վարդահույն ընկեր, քեզ նոր ապրել եմ, քեզ միշտ երգել, դու անխաբար լույսի տուն Երևան, ամեն հայի լույսի տուն Երևան Կարունը հարթամուն ուստեղ, աշունը ոսկեն իրելած Մրկիտ բարդիներն ասուկ ու բսեմ, զանգվիտ կողակները պիրուս Քեզ հետ կիսել եմ ես միշտ, երխնդություն և թե վիշտ Իմ Երևան, քո ամեն քարի հետ, Ես իմ կյանքն եմ շարել առհավետ Քեզ միշտ սիրել եմ, իմ վարդագույն ընկեր Քեզ նոր ապրել եմ, քեզ միշտ երգել Դու անխաբար լույսի տուն Երևան Ամեն հայի հույսի տուն Երևան Ինանց է 59 վերադառնում ենք ուղիղ եթեր եւ ինձ հետ է արդեն Մարլենա Հովսեփյանը ռադիոլուրից բարի լույս Մարլենա ինչպես է հասել այսօր աշխատանքի ձյունը կրկին խաթարել է բոլոր պլանները Իդեպ ոչ այս անգամ բավականին լավ եմ հասել դա եղել է առավոտյան 7-ին ձյունը տեղում էր բայց մեքենաները այդքան շատ չէին խցանումներ չկային եւ տաքսու վարորդը բավականին լավ էր վարում մեքենան այնպես որ իմ բախտը այսօր բերել է այդ առումով Ողջունենք բոլոր այն հմուտ տաքսու վարորդներին որոնց շնորհիվ մենք տեղ ենք հասնում ժամանակին եւ հիմա ժամանակն է ծանոթանալու արդեն վերջին ժամի նորություններին տեսնենք ինչ է կատարվել Հայաստանում եւ աշխարհում լսենք ռադիոլուրի ժամը 10-ի թողարկումը Հայաստանում ժամը 10-ն է Լուրեր հանրային ռադիոյի եթերում Երևանն է խոսում բարև ձեզ հանրային ռադիոյի ուղիղ եթերում ժամի լուրերն է ներկայացնում ռադիոլուրը խոսափողի մոտ Մարլենա Հովսեփյանն է Ամերիկացի կոնգրեսական Ֆրենկ Փալոունը X-ում գրառմամբ 3 անդրադարձել է հայ գերիների վերադարձին։ Ես ուրախ եմ տեսնելու հայ գերիների ազատ արձակումը Ադրբեջանում տարիներ շարունակ գերությունից հետո Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը պետք է ավելի եռանդուն աշխատի մնացած գերիների ազատ արձակումը ապահովելու համար եւ ես չեմ դադարի պայքարել մինչեւ նրանք ազատ չարձակվեն, նշել է կոնգրեսականը։ Հիշեցնենք հունվարի 14-ին Ադրբեջանում գերության մեջ գտնվող Գևորգ Սուջյանը, Դավիթ Դավթյանը, Վիգենե Ուլչեքջյանը եւ Վագիվ Խաչատրյանը Հակարիի կամրջով վերադարձել են Հայաստան։
Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունն է տարածել հայտարարություն վիզա ստանալու վերաբերյալ, հորդորելով Հայաստանի քաղաքացիներին խուսափել երրորդ կողմի միջամտությունից։ Եթե հարցազրույցի օր ամրագրելու համար օգտվել եք տուրիստական գործակալի կամ աջակցման այլ ծառայություններից եւ ձեր դիմումում լրացվել են սխալ կամ կեղծ տեղեկություններ, ապա դեսպանատունը իրավունք ունի չեղարկելու ձեր հանդիպումը։ Խուսափեք երրորդ կողմերի միջամտությունից եւ հավելյալ վճարներից։ Ձեր դիմումում արկա տեղեկատվության ճշգրտության եւ ճշմարտացիության պատասխանատուն դուք եք, նշել է Երևանում Միացյալ Նահանգների դեսպանությունը։ Միջազգային լրատվություն առնվազն 21 մարդ է զոհվել Իսպանիայի հարավում արագընթաց գնացքների բախման հետևանքով։ Կիրակի երեկոյան գնացքը Մալագայից Մադրիդ էր մեկնում, երբ դուրս է եկել ռելսերից, հայտնվել հարևան ռելսերի վրա, բախվելով հանդիպակաց գնացքին, որը Մադրիդից Ուելվա էր ուղևորվում։ 21 զոհվածից բացի կան տասնյակ վիրավորներ։ Աղետի պատճառը դեռևս հայտնի չէ, բայց փորձագետները այն արտառոց են անվանում, քանի որ գնացքը ռելսերից դուրս է եկել ճանապարհի ուղիղ հատվածում, այն անցյալ տարվա մայիսին էր վերանորոգվել, ծախսվել էր շուրջ 700 միլիոն եվրո։ Եվրամիությունն ու Մեծ Բրիտանիան հաստատակամ են Գրենլանդիայի եւ Դանիայի թագավորության ինքնիշխանության պահպանման իրենց հանձնառության մեջ, այսօր հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նա X-ում գրառմամբ տեղեկացրել է, որ Գրենլանդիայի շուրջ զարգացումները քննարկել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի, Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի եւ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնիի հետ։ Մենք միշտ պաշտպանելու ենք մեր ռազմավարական, տնտեսական եւ անվտանգային շահերը, նշել է նա։ Միացյալ Նահանգների նախագահը ավելի վաղ հայտարարել էր, որ փետրվարի 1-ից ապրանքներ արտահանող եվրոպական մի շարք երկրների համար 10% մաքսատուրք է սահմանելու, որը ուժի մեջ կմնա այնքան, քանի դեռ գործարք չի կնքվել Միացյալ Նահանգների կողմից Գրենլանդիան ամբողջական վերահսկողության տակ վերցնելու վերաբերյալ։ Դոնալդ Թրամփը սոցցանցում գրել էր, որ մաքսատուրքը կվերաբերի Դանիային, Նորվեգիային, Շվեդիային, Ֆրանսիային, Գերմանիային, Միացյալ Թագավորությանը, Նիդերլանդներին եւ Ֆինլանդիային, իսկ հունիսի 1-ից այն կբարձրանա մինչեւ 25%։ Եվրամիությունը պատրաստվում է ձեռնարկել Միացյալ Նահանգների դեմ հնարավոր ամենախիստ միջոցները, իր հերթին գրում է Պոլիտիկոն, անդրադառնալով Թրամփի որոշմանը։ Եվ տեղեկացնենք, որ հրադադար է կնքվել նաև Սիրիայում, Սիրիայի իշխանությունների եւ հիմնական քրդական զինված ուժերի կիրակի օրը ձեռք բերված համաձայնության վերաբերյալ տեղի են ունեցել բանակցություններ, քրդական, քաղաքացիական եւ ռազմական կառույցները կենտրոնական կառավարության վերահսկողության տակ են առնվելու ըստ որոշման, սրանով վերջ է դրվել մի քանի օր ընթացող պատերազմին։ Միացյալ Նահանգների դեսպան Թոմ Բարակը ողջունել է առանցքային բեկումնային պահը, սակայն նշել է, որ դեռ բարդ աշխատանք է սպասվում համապարփակ ինտեգրացիոն համաձայնագրի մանրամասները լրամշակելու ուղղությամբ։ Սիրիական ժողովրդավարական ուժերի ղեկավար Մազլում Աբդին ավելի ուշ հայտարարությամբ հաստատել է, որ խմբավորումը համաձայնել է հեռանալ երկու նահանգներից Դերզորից եւ Ռաքայից։ Երեք նաեւ հայտնի է դարձել, որ Հալեպի օդանավակայանը վաղը կվերականգնի աշխատանքը։ Օրվա լրահոսից այս եթերաժամի համար նախատեսել ենք այսքանը, ռադիոլուրը կհետևի իրադարձություններին, թարմ տեղեկատվության սպասեք ժամը 11-ին։ Ստուդիայում աշխատում էր Մարլենա Հովսեփյանը։ Սուրճ ու սեր առավոտից։ Tamam aşkar bedudeka چطاقی ها باش نازانی چه دستا کودی دانی بس دودی پونن باش نازانی تخا
մարդ քիչ չի կանա տեսնի դու նրա պասնից կամանչա նա քազ մարդ քիչ չի կանա տեսնի դու նրա պասնից կամանչա Քանի որ ջանիմ ярքի ղուրբանի ապա ինչ անեմ Քանի որ ջանիմ ярքի ղուրբանի ապա ինչ անեմ Արտասուքանի շատ հոգուտանի Յարղադետանի Արտասուքանի շատ հոգուտանի Յարղադետանի Ասիր ջերանի թուղքին սիրանի Յարմատեկանի Մութվաղջենասով քիզկով իմ սասով Յարիվ թիմասով Մութվաղջենասով քիզկով իմ սասով Յարիվ թիմասով Աշխարհումս իմ անդունիս բեմուրվաթիս մուրվաչունիս Աշխարհումս իմ անդունիս բեմուրվաթիս մուրվաչունիս Վրոշնիրը նավատունիս Անդուշակարի նմանիս Վրոշնիրըտ նավատունիս Անդուշակարի նմանիս Դունեն հուրին իսվուր գեմի գուզավթե Չունքի ինձ ավթեցիր խապով նազանի Արիվիր կարիվ մուտ կարավ ու հյուսիս Չկակիզի նման չապով նազանի Արիվիր կարիվ մուտ կարավ ու հյուսիս Չկակիզի նման չապով նազանի Թեկուզ քու քաշն մարգրիտան բրոյի Թեկուզ քու քաշն ալմաստան բրոյի Յաչիմի տաչիմ հերացնի քիզ քու յարեմե բարեմե Յաչիմի տաչիմ հերացնի քիզ քու յարեմե բարեմե Չիմ քաշվի եկած մահեմեն Ռահիբի տված ահեմեն Թեկուզ ռաղամ գա շահեմեն Յաչիմի տաչիմ հերացնի քիզ քու յարեմե բարեմե Յաչիմի տաչիմ հերացնի քիզ քու յարեմե բարեմե Վարդաճ
քիզ նման դուրիս աննման չկա քիզի նման չկա քիզի նման քիզ նման դուրիս աննման չկա քիզի նման չկա քիզի նման քիզ նման դուրիս աննման չկա քիզի նման չկա քիզի նման քիզ նման դուրիս աննման Սուրճ ու սեր առավոտից։ Տասնանց է 13 բարի լույս բոլոր նրանց, ովքեր ծանր խցանումներից հետո հասել են իրենց վայր նշանակակետին, ուր որ գնում էին վեգա բարի լույս։ Բարի լույս, պարզապես կարող էին միանգամից ասել վեգա բարի լույս, շատ սիրելի Դե կարծում եմ ռադիոլսողներ։ շատերը կան քո Դե այո, իրականում ճակատագրին վստահ եմ Սևակը խցանումների մասին արդեն տեղեկացրել է, միայն կարող եմ ավելացնել ցանկացած ճանապարհով խուսափեք Գայի պողոտայից, հատկապես դեպի կենտրոն, դեպի Միասնիկյանի չնող հատվածից ամբողջությամբ չեմ ասի խցանված է, պարզապես կանգնած է երթևեկությունը, ժամեր շարունակ կարող եք մնալ այնտեղ, այնպես որ նույնիսկ եթե էլի կարմիր են այլ հատվածները, միևնույն է խուսափեք Գայի պողոտայից եւ շրջանցեք հնարավոր ցանկացած ճանապարհով, բակերով կլինի դա, գուցե Գայի արձանի հետևի հատվածով, այն կողմ ընկած փողոցներով կամ Սարալանջով, Դավիթ բեկով եւ այլն։ Այո, խցանումները շարունակվում են, փոփոխություն չկա, պատկերի տեսանկյունից դեռ 7 է եւ ինչպես վեգան նշեց, հատկապես Գայի պողոտայում է ծանր խցանում եւ ցավոք միայն Գայի պողոտան չէ, որ այս բանին ծանրաբեռնված է, կենտրոն եկող փողոցները, ինչպես սովորաբար այս ժամերին դե այսօր էլ գումարվել են ձյան առատ տեղումները, Իսակովի պողոտան, Աթենքի փողոց, Կոմիտաս, Ազատության փողոց եւ իհարկե այս ամենին զուգահեռ նաեւ կենտրոնում փոքր կենտրոնի փողոցներն են ծանրաբեռնված, Ամիրյան փողոցը հրապարակից դեպի Մաշտոց գնացող, Սարյանից Ամիրյանը դեպի հրապարակ եկող, Սայատնովա պողոտայում, Վարդանանց փողոցում, նաև Նալբանդյանում դեպի Սախարով եկող հատվածում, Պուշկին փողոցը Մաշտոցի պողոտայից դեպի Սախարովի հրապարակ, մի խոսքով, եթե բոլոր խցանումներին անդրադառնանք, եթերաժամը չի հերիքի, դրա համար պարզապես վարորդներին, ուղևորներին համբերություն ենք մաղթում եւ առաջարկում միանալ մեզ, որովհետեւ այսօրվա զրույցի թեման բավական հետաքրքիր է եւ նոստալգիկ։ Այո, նաեւ նոստալգիկ, մինչ այդ կարծում եմ ծանոթացնենք նաեւ ավտոճանապարհների հետ կապված փոփոխությանը, որովհետեւ քանի որ ձյունը շարունակում է տեղալ, այս մասով նույնպես փոփոխություններ կան 955-ի դրությամբ փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ կարծես թե ավելացել են փակ ավտոճանապարհները Հայաստանի Հանրապետության տարածքում, դե Ամբերտ, Ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհների մասին արդեն Սևակը նշել է, գիտեք այս հատվածները փակ են, Գնդեվաց ջերմուկ ավտոճանապարհը բուքի պատճառով փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, Վարդանյանց Լեռնանցքը, Էլիձյան եւ բուքի պատճառով Սպիտակի, Դիլիջանի ոլորանները, Ջերմուկի, Խաչմերուկից Ջերմուկ եւ Սիսիան քաղաքներ ընկած ճանապարհը, Նոեմբերյան, Ջուջևան եւ Նորավան Կապան ավտոճանապարհները, Տիգրանաշենի ոլորանների Երազ, Խզանգակատուն հատվածը փակ են կցորդով տրանսպորտային միջոցների համար, դժվար անցանելի մյուս բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, Վանաձոր Դիլիջան եւ Վանաձոր Ալավերդի ճանապարհները փակ են կցորդով բեռնատարների համար, իսկ Ստեփանավանի ոլորանները Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը M14 ավտոճանապարհից Հաղարծին եւ Պարզլիժ հատվածները դժվար անցանելի են բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Տեղ-տեղ մերկասառույց է արկա Կոտայքի մարզի Ապարանի Արագածի, որտեղի դեպ բուք է Դիլիջանի, Սևանի, Ճամբարակի, Մարտունու, Գավառի, Սիսիանի, Գորիսի, Աշոցքի, Ամաթյայի տարածաշրջանների ավտոճանապարհներին երևի, ինչպես մեր ռադիոլսողները հաճախ կատակում են, ավելի հեշտ կլիներ ասել, թե որ ճանապարհներն են բաց։ Այո։ Իհարկե Սյունիքի, բացի դեպ Մեղրի քաղաքից Արարատի, Արմավիրի, Արագածոտնի, Տավուշի եւ Լոռու մարզերում, Եղվարդում, Աբովյան, Բաղրամյան, Արթիկի եւ Անիի տարածաշրջաններում էլ ձյուն է տեղում ինչպես Երևանում, Սարավան Զանգեր կոչվող հատվածում եւ Ջերմուկ քաղաքում բուք է, այստեղ եւս մեկ անգամ ավելորդ չէ հիշեցնելը, որ բացառապես ձմեռային անվադողերով երթևեկեք, դե Լարսնել էլի շարունակում է փակ մնալ բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իդեպ տարիներ առաջ, երբ հատկապես դեռ այսքան տաքացումներ չկային գլոբալ, նման իրավիճակը ձմռանը
պարզապես սովորական էր, հիմա ինչպես ասում են, մի փոքր երես ենք առել եւ վերջին տարիներին այնքան ենք առանց ձյան ձմեռ տեսել, որ տես ձյունը գալիս է եւ միանգամից ամեն բան խառնվում է իրար։ Այո։ Եվ եթե շատ ավելի հետ գնանք դպրոցական տարիներին, ընդհանրապես նորմալ էր, չէ՞։ Առավոտ մթով դուրս ենք գալիս տնից, ձյուն էր, բուք էր, բայց պետք է գնայինք դասի։ Իսկ հիմա արդեն ամեն մեկս մտածում է տարբերակ, այսօր միգուցե տանից աշխատեմ, այսօր չաշխատեմ։ Կյանքը հիմա ավելի հարմարավետ է դարձել, քան օրինակ տարիներ առաջ, օրինակ 10 տարի առաջ, բայց դա որևէ մեկից չի խանգարում կարոտել այդ 10 տարիները եւ հետ գնալ տեսնել ինչ է կատարվել այդ շրջանում, ինչպիսին ենք մենք եղել, ինչ հեռախոսներ ենք ունեցել, ինչ երաժշտություն ենք լսել, ինչ ֆիլտրերով ենք մեր նկարները մշակել, արդեն դա էլ է այսպես պատմական ժամանակաշրջանի ցուցիչ եւ ինչպես եթերաժամի սկզբում էլ խոսեցի, հիմա արդեն Վեգայի հետ առավել մանրամասն անդրադառնալու ենք 2016 թվականի տրենդին, որը վերջին օրերին շատ ակտիվ տարածվում է համացանցում։ Վեգա, ինչու 16։ Ինչու 16։ Կարող ենք 20 տարի հետ գնալ։ Բանն այն է, որ ինչպես գիտենք, վերջին տարիներին բավական դժվար ժամանակաշրջան էր աշխարհի համար։ Ֆինանսական ճգնաժամներ, COVID-ը տեղի ունեցավ, պատերազմները էլ ավելի շատացան աշխարհով մեկ եւ համացանցում, մասնավորապես երիտասարդ սերնդի Gen Z կողմից մի այնպիսի տրենդ է տարածվում, որ վերջին լավ տարին, շագերտներում ասած, դա 2016-ն էր։ Որ 2016-ին կյանքը ավելի թեթև էր, ամառները ավելի գունեղ էին, փոփ մշակույթը ավելի հետաքրքիր էր, զվարճալի էր։ Իդեպ առանձնացրել ենք այսօր ձեզ համար հետաքրքիր դեպքեր ոչ միայն փոփ մշակույթից, այլև առհասարակ պատմական, որ հենց 2016-ին են տեղի ունեցել։ Եվ քանի որ արդեն ուղիղ 10 տարի էր, 10-րդ տարին էր լրանում, այսինքն 2026-ը պիտի լիներ, դեռ 2025-ի վերջին ամիսներին երիտասարդները սկսեցին այսպիսի մի տրենդ, որ 2026-ը լինելու է նոր 2016-ը, հույսով, որ այդ դրական էներգիան, լավ մթնոլորտը եւ առավել թեթև կյանքը վերադառնալու է մեր իրականություն, եւ հենց այդ պատճառով էլ սկսվեց այս տրենդը 2016 թվական, մարդիկ փոստում են իրենց լուսանկարները այդ թվականից, ինչ որ դեպքեր են հիշում են իրենց հին օրերը, իդեպ Սևակ ես ու դու էլ 2016-ին ենք ծանոթացել, չէ՞, եթե չեմ սխալվում, այնպես որ այո, մեր եթերային զույգի համար էլ է նշանավոր 55-3702-ը այն հեռախոսահամարն է, որով դուք նույնպես կարող եք զանգահարել, պատմել թե ձեզ համար ինչով է նշանավորվել 2016-ը կամ գուցե մեկ այլ տարի կա, որը ձեզ համար շատ նոստալգիկ է եւ որի մասին կուզեք հիշել, խոսել, մեզ պատմել ինչ որ դրվագներ։ Այո, այսօր վերադառնում ենք 2016 թվական, կներկայացնենք հետաքրքիր փաստեր, դեպքեր, որ տեղի են ունեցել այդ տարիներին եւ սիրով կլսենք նաեւ ձեզ, ինչ կողմով էր ձեզ համար առանձնահատուկ այդ թվականը եւ կլսենք արդեն այս հատվածում երգեր, որոնք հիթեր են դարձել հենց 2016-ին։ Justin Timberlake Can't Stop the Feeling, փաստորեն այս երգից արդեն 10 տարի է անց։ I got this feeling inside my bones. It goes electric wavy when I turn it on. Off from my city, off from my home. We're flying up no ceiling when we in our zone. I got that sunshine in my pocket, got that good soul in my feet. I feel that hot blood in my body when it drops. Ooh, I can't take my eyes off it, moving so phenomenally. You're more like the way we rock it, so don't stop. And under the lights when everything goes, nowhere to hide when I'm getting you close. When we move, well you already know. So just imagine, nothing I can see but you when you dance, dance, dance. Feel good, good creeping up on you. So just dance, dance, dance. Come on, all those things I shouldn't do, but you dance, dance, dance. And ain't nobody leaving soon, so keep dancing. I can't stop the feeling, so just dance, dance, dance. I can't stop the feeling, so just dance, dance, dance. Come on. Ooh, it's something magical. It's in the air, it's in my blood, it's rushing on. I don't need no reason, don't need control. I fly so high, no ceiling when I'm in my zone. Cause I got that sunshine in my pocket, got that good soul in my feet. I feel that hot blood in my body when it drops. Ooh, I can't take my eyes off it, moving so phenomenally. You're more like the way we rock it, so don't stop, stop, stop. Under the lights when
So just dance, dance, dance. So just dance, dance, dance. So just dance, dance, dance. I can't stop the feeling, yeah. So keep dancing. Yeah, yeah. I can't stop the. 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 Nothing I can see but you when you dance, dance, dance. Feel good, good creeping up on you, so just dance, dance, dance. All those things I shouldn't do, but you dance, dance, dance. Ain't nobody leaving soon, so keep dancing. Everybody say. I can't stop the feeling. Oh, no, I can't stop the feeling. I can't stop the feeling in my body. Break it down. Got this feeling in my body. Can't stop the feeling. Got this feeling in my body. Can't stop the feeling. Got this feeling in my body. Come on. Yeah, yeah. I can't stop the. Yeah. Ինչ է նշանակում իսկական հիթ 10 տարվա վաղեմության երգ, որը 1.9 միլիարդ դիտում ունի միայն YouTube-ում եւ լսվում է մեկ շնչով, ի տարբերություն այսօրվա հիթերի, որոնցից միայն օրինակ հայտնի այն հատվածը, որը TikTok-ում տրենդ է դարձել, իսկ ամբողջական երգը երբ լսում ես, որևէ արժեք չկա։ Մի փոքր տխուր է հնչում, բայց այսօր իսկապես վերադառնալու ենք 2016 թվական եւ տեսնենք թե ընդհանրապես ինչ է կատարվել աշխարհում, շատ բաներ իհարկե համացանցի հետ են կապված, բայց անգամ դա արդեն հաճելի հուշ է պարգևում։ Այո, եւ քանի որ հենց երաժշտությունից խոսացիր, նախ համաձայն եմ Սևակ, ասեմ ավելին գիտեմ, որ հիմա արևմտյան շատ երգահաններ, երաժիշտներ հենց TikTok-ին հարմարացված էլ գրում են երգերը, ինչ որ հատված առավել TikTok-յան են սարքում, որպեսզի բում դառնա, տրենդային դառնա եւ հենց այդպես են ցավոք հիմա ստեղծվում երգերը, ավելի շատ ձևավորման մասին են, քան բովանդակության, բայց քանի դեռ երաժշտությունից խոսացիր, 2016-ը նշանավոր էր նաեւ փոփ մշակույթի համար, ինչպես արդեն նշեցի, նախ Beyoncé-ն իր հայտնի Lemonade ալբոմը թողարկեց, որը սկանդալային էր, այնտեղ խոսում էր իր ամուսնու դավաճանությունների մասին, բոլորը դա էին քննարկում։ Rihanna-ն վերջին անգամ ալբոմ թողարկեց 2016 թվականին։ Իդեպ օրեր առաջ մի պապարացի մոտեցավ Rihanna-ին եւ ասաց. Rihanna, բոլորն ասում են, որ սա նոր 2016-ն է, նա շրջվեց ասաց, թե դուք գիտեք, թե ինչ է եղել 2016-ին։ Գուցե սա, այսինքն սպասենք նոր ալբոմ է։ Գուցե, հուսանք։ Սևակ գիտեմ, որ iPhone-ի հետ կապված խոսեցիր, որ հիմա բոլորը iPhone 4-ն են կիրառում, բայց 2016-ին էլ աղմկահարույց էր, որովհետև iPhone 7-ը թողարկվեց, պատկերացնում ես, հիմա արդեն ուր ենք հասել, 17-րդն ենք։ Դե 10 տարի անցել է։ Այո, 17-րդ iPhone-ն ենք եւ iPhone 7-ում առաջին անգամ հանեցին ականջակալի համար հատկացված առանձին անցքը, որտեղից ասում են եւ դժբախտություններ դա։ Այո, եւ կռվում էինք, ասում ենք ինչպես ենք մենք եւ լիցքավորելու եւ զուգահեռ երաժշտություն լսելու էլ չգիտեինք, որ սա արվում է, որ մեզ վաճառեն արդեն անլար ականջակալներ եւ մենք էլ խելոք գնալու ենք եւ գնենք։ Տարեց տարի iPhone-ը իր տուփերից հանում էր, չէ՞, առաջ կար ընդհանրապես ականջակալը կար լարը, կար դիսկավորելու համար նախատեսված բոլոր պարագաները, հետո աստիճանաբար ամեն ինչ վերացվեց, հիմա պարզապես հեռախոսն ենք գնում, այո, եւ առանձին ամեն ինչի համար վճարում ենք։ Քաղաքական առումով էլի սկանդալային տարի էր, նախ 2016-ին էր հենց, որ առաջին անգամ Դոնալդ Թրամփը ընտրվեց ԱՄՆ նախագահ, այն ժամանակ այնքան աղմուկ էր, գիտենք, որ Հիլարի Քլինթոնի հետ էր պայքարում նախագահի պաշտոնի համար, վարքագծով եւ կերպարով, հա, հետաքրքիր առանձնացող քաղաքական գործիչը այդ ժամանակ մի փոքր զարմանալի էր, հիմա արդեն զարմանալի չէ։ Այո, եւ շոկային էր, երբ ընտրվեց առաջին անգամ, բայց այն ժամանակ կարծում եմ մարդիկ չէին էլ պատկերացնում, որ նա վեր ընտրվելու է տարիներ անց եւ 10 տարի հետո էլի Դոնալդ Թրամփն է լինելու նախագահի պաշտոնում։ Brexit-ը տեղի ունեցավ 2016-ին, այո, հենց 2016-ի հունիսին էր, որ Միացյալ Թագավորությունը Անգլիան քվեարկեց Եվրոպական միությունից դուրս գալու օգտին, ինչը էլի այն ժամանակ այո վաու թեմա էր դա եւ բոլոր հարթակներում քննարկվում էր։
Այո, բոլորս դա ենք քննարկում, դե իհարկե ֆիլմերի աշխարհում նույնպես հատկապես սերիալների աշխարհում նույնպես իրադարձությունները շատ էին, նույն Stranger Things սերիալը շատ տարօրինակ բան էր, որը այս տարի ավարտվեց եւ բոլորը քննարկում Դա էին։ դեռ կար 10 տարի առաջ։ Այո, 10 տարի առաջ հենց 10 տարի առաջ թողարկվեց առաջին սեզոնը, այնպես որ հենց 10-ամյակին էլ ստացվում է ամփոփվեց, գահերի խաղն էր այն ժամանակ իր քննարկումների պիկում, բոլորը հենց դա էին քննարկում, նոր սեզոնը դուրս էր գալիս եւ բոլորս վազում էինք նայելու։ Ցավոք նաև շատ էին այդ տարվա մահերը հայտնիների, այո, Դեյվիդ Բոուին այդ տարի մահացավ, Պրինցը այդ տարի հեռացավ, Էլեն Ռիքմանը, Քերի Ֆիշերը, աստղային մահեր նույնպես, եթե կարելի է այդպես ասել, այդ տարի եղան։ Բացի դրանից, դե արդեն նշեցիր, որ համացանցում չելենջների տարի էր, գուցե դու մեկը կհիշես։ Այո, Mannequin Challenge-ն եմ հիշում, երբ պատահական բոլորը իրենց տվյալ գտնվելու վայրում քարանում էին եւ դառնում են մանեկեններ եւ հիշում եմ Vega ժամը լրատվականը Արմենիա հեռուստաընկերության եւս արել էր դա եւ հեռուստացույցով պատկերացրու դիտում ես լուրերը եւ վերջում բոլորը ուղակի քարացան դա հիմա էլ մի փոքր եթե հեռուստատեսային եթերում է զարմանալի բայց 10 տարի առաջ մտածում եի ինչ համարձակություն է պետք որ եթերում նման challenge էին արել իսկ հիմա արդեն այնքան շատ են այդ մարտահրավերները որ դրանց երբեմն չենք էլ հետևում եւ միայն ամենահաջողվածներին է չէ այսպես իսկապես հաջողվում տարածվել եւ դառնալ տրենդ ինչպես օրինակ 2016 թվական տրենդն է եւ նման տրենդների դեպքում հատկապես շատ եմ սիրում երբ տարբեր մեծ կառույցներ են միանում եւ անհատի դեպքում դե պարզ է օրինակ դու հրապարակում ես քո 10 տարի առաջվա նկարը բայց երբ օրինակ մեծ կառույցներ մեծ ընկերություններ են միանում նրանք ավելի կրեատիվ ձևով են փորձում այդ ամենը անել կարծես թե ինչ որ մարդկային էլեմենտ են ստանում եւ ավելի ջերմ է դառնում նրանց հետևելը եւ տրենդներից խոսում ենք անգամ արդեն ժամանակին ֆիլտրերը դրանք եւս ռետրո մեծ զգացումներ են պատճառում անեք ռետրիկանով հավելված կամ Snapchat-ի շունիկով ֆիլտրը որը շատ հայտնի է եւ հատկապես գանք Instagram այդ ժամանակ Instagram-ը շատ մաքուր էր գովազդից շատ մաքուր էր հեյթից ինչպես ասում են ատելությունից այո ռիլերից եւ պարզապես լուսանկարներ էին մարդիկ ցույց էին տալիս իրենց կյանքը եւ եթե հիմա նայում ենք ինչ հիմար բաներ ասես որ չենք հրապարակել իդեպ դու հիշում ես որ անժամանակ story-ներ էլ չկային այո story-ներ էլ չկային ֆոտոներ եւ չկար այս կարուսելը նույնպես եթե օրինակ ուզում էիր 3 ֆոտո հրապարակել իրար հետևից առանձին այո շատ դժվար էր կյանքը եւ 3 ինձ մոտ մի տեսանյութ էր բերել որ հիշեցրեց իհարկե լավ հիշեցի ինչի համար էր դա բայց այո կար IGTV Instagram TV այո ճիշտ է դա եւս հետաքրքիր էր եւ ամենասկանդալային հատվածը որ կար հատված որ կարող էիր մտնել եւ on-line ռեժիմով հետեւել քո ընկերները ում լայք դրեցին ում follow տվեցին ում կոմենտ գրեցին դա մեծ թեմա էր կռիվների եւ բաժանությունների եւ առանձնական հարաբերություններում հատկապես դեռ չգիտեինք հետո էլ ինչ նորամուծություններ են լինելու այո չգիտեինք որքան են կարոտելու հին Instagram-ը իդեպ մի քանի հետաքրքիր փաստել ասեմ առողջապահության ոլորտից եւ տեխնոլոգիաների նախ մենք այն ժամանակ դեռ չենք իմացել բայց ներկայիս AI-ի հետ կապված տեխնոլոգիական աշխարհում շատ լուրջ քայլեր արվել են հենց 2016-ին անգամ չենք իմացել այո եւ հենց այն ժամանակ արված որոշ քայլերն են որ բերել են հենց այսօրվա AI-ին այսինքն դրա հասանելիությանը գուցե տարիներ անց կհասկանանք սրա լիարժեք կարեւորությունը բայց շատ կարեւոր քայլեր են արվել այդ տարի առողջապահության ոլորտում մասնավորապես միավձիահի կանխարգելման եւ քաղցկեղի նաեւ հետ կապված իմունոթերապիայի հետ բնականաբար ցավոք գիտենք որ գոնե առաջինը դեռ այդքան հասանելի մի բան չէ բայց հուսանք որ տարիների ընթացքում սա այնքան հասանելի եւ իսկապես կիրառելի կլինի որ կասենք այ 2016-ին նաեւ դա տեղի ունեցավ Juno կոչվող փոքրիկ NASA-ի առաջին անգամ մեկնեց Յուպիտեր եւ ամենալավ լուսանկարները եւ ինֆորմացիան բերեց Յուպիտերի մասին, որ երկիր մոլորակը երբևէ ունեցել է։ Դեռ կթերթենք 2016 թվականը, կուզենք դուք էլ միանաք մեր զրույցին, ինչպիսին էր այդ տարին ձեզ համար, մենք իհարկե գլոբալ ենք անդրադառնում դրան, աշխարհում գիտություն, տեխնոլոգիա, շոու բիզնես, բայց կարծում եմ յուրաքանչյուրիս կյանքում էլ 10 տարի առաջ կարող է ինչ-որ մի հետաքրքիր բան տեղի ունեցած լինի, որի մասին կուզեք խոսել։ Իսկ հիմա եւս մեկ երգ լսենք 2016-ից հայտնի Justin Bieber-ի Sorry-ին, հետո կվերադառնանք, ունենք մեկնաբանություններ արդեն, կընթերցենք դրանք։
swallow my honesty. You know I try, but I don't do too well with apologies. I hope I don't run out of time, cause someone call a referee. Cause I just need one more shot, have forgiveness. I know you know that I made those mistakes maybe once or twice. And by once or twice I mean maybe a couple of 100 times. So let me redeem on myself tonight. Cause I just need one more shot, second chances. Yeah. Is it too late now to say sorry? Cause I'm missing more than just your body. Oh, is it too late now to say sorry? Yeah, I know that I let you down. Is it too late to say sorry now? Take every single piece of the blame if you want me to. But you know that there is no innocent one in this game for two. But I go, and then you go out and spill the truth. But can we both say the words and forget this? Yeah, is it too late now to say sorry? Cause I'm missing more than just your body. Oh, is it too late now to say sorry? Yeah, I know that I let you down. Is it too late to say I'm sorry now? I'm not just trying to get you back on me. Cause I'm missing more than just your body. Oh, is it too late now to say sorry? Yeah, I know that I let you down. Is it too late to say I'm sorry now? Սուրճ ու սեր առավոտից։ Եվս մեկ հիթ 2016-ից Justin Bieber Sorry, սա էլ 4 միլիարդ դիտում ունի YouTube-ում, միայն YouTube-ում, բայց արևմտյան աշխարհում երգերի հաջողությունը հատկապես չափվում է Apple, Spotify սթրիմինգային հարթակներում իրենց ունեցած լսումներով, եւ շարունակենք 2016 թվականից խոսել, Հայաստանում իրադարձություններով լի էր, բայց եթե գանք առավել թեթև ոլորտ, օրինակ երաժշտական աշխարհ 2016 թվականին Հայաստանում գրքերը բորբոքվում էին Իվետա Մուկուչյանի շուրջ, որովհետեւ նա ներկայացնում էր Եվրատեսիլում Հայաստանը իր Love Wave երգով, երգը բավական հետաքրքիր էր, միստիկ, միանգամից դժվար էր ընկալել այն եւ համարել, որ հիթ կդառնա, բայց կանխատեսումները տարբեր էին, մինչեւ այն պահը, երբ երգչուհին բարձրացավ բեմ։ Բարձրացավ բեմ, հրաշալի կատարում ունեցավ Փայլուն 7-րդ երազանականոջը, եթե չեմ սխալվում զբաղեցրեց, ինչը Հայաստանի լավագույն արդյունքներից է, 4-րդ հորիզոնական ենք իհարկե ունեցել, բայց ամեն դեպքում սա նույնպես հրաշալի արդյունք էր, հիշում եմ, որ իր երկրորդ ելույթի ժամանակ Իվետան հիվանդ էր, բայց չնայած դրան միևնույն է կարողացավ լավ ելույթ ունենալ, չէ՞։ Այո, եւ քննարկումների կենտրոնում ոչ միայն նրա վոկալն էր, այլև տեսքը հայ երգչին համարձակվել էր բավական համարձակ տեսքով հանդես գալ եվրոպական բեմում, ցուցադրելով իր բարեմասնությունները եւ այդ տարիներին եւս տարատեսակ մեմեր էին ստեղծվում, որ օրինակ ինչպես էին հայերը պատկերացնում, որ նա բեմ կբարձրանա եւ տարազա
էին հագցրել երկչուն, բայց բացի իհարկե նրա գեղեցիկ տեսքից հետաքրքիր էր այդ հոլոգրամներով, երբ նա եռապատկվում էր եւ նրա մարմնից դուրս էին գալիս նաեւ այլ իվետաներ եւ ապարում էին, հատկապես այդ տարիների համար նման տեխնոլոգիական լուծումները շատ հետաքրքիր էին եւ երկչույն ինչպես ցանկացած հայ միջազգային հարթակում հաճախ լինում է դուրս չմնաց նաեւ ազգային ինքնության հետ կապված տարատեսակ թեմաներից նա Արցախի դրոշը պարզեց այդ տարի եւ համարյա թե Հայաստանը որակա զրկվում էր մրցույթին մասնակցելուց ասում են որ նաեւ այդ թեմայի շուրջ քննարկումների պատճառով միգուցե նա ավելի բարձր տեղ չզբաղեցրեց բայց այնուամենայնիվ մեր եվրատեսիլյան պատմության մեջ ամենահիշարժան կատարումներից մեկն է այո եւ նաեւ նշեմ որ օրինակ իմ կողմից ամենասիրելի երգերից մեկն է որ մենք ներկայացրել ենք Եվրատեսիլում էլի լավ բաներ են եղել Հայաստանի հետ կապված 2015-ին մենք օլիմպիական մեր պատիվը այսպես ասած հերթական անգամ բարձր պայեցինք Ռիո 2016-ներ ընթանում Արթուր Ալեքսանյանը վերադարձավ հերթական ոսկե մեդալով Միհրան Հարությունյանը արծաթ շահեց իսկ Գոր Մինասյանն ու Սերգեյ Թովմասյանը բրոնզե մեդալներով վերադարձան եւ նաեւ հիշում եմ որ Սևակ Միհրան Հարությունյանի մարտում անարդարություն էր եղել եթե չեմ սխալվում այնքան էլ արդար չէին եղել մրցավարները եւ ես այն ժամանակ լուրերում էի աշխատում եւ երբ Միհրանն ու Արթուրը վերադարձան օլիմպիական խաղերից այն լրագրողների կազմում էի որոնք գնացել էին դիմավորելու եւ օթանավակայանում ինչպես ասում են ասեղ գցելու տեղ չկար հարյուրավոր երևի հազարավոր մարդիկ շրջափակել էին ամբողջ օթանավակայանը պարզապես շարժվելու տեղ չկար եւ երբ նրանք եկան իմ երբևէ տեսած ամենահուզիչ կադրերից է եղել Արթուր Ալեքսյանյանը որը Հայաստանում է իր ամբողջ անցկացրել սովոր էր այդ ջերմընդունելությանը, բայց Միհրան Հարությունյանը չէր սպասում դրան, եւ երբ նրանց ձեռքերի վրա բարձրացրած ամբողջ օթանավակայանը անցկացրեցին, Միհրանը հուզվեց եւ արտասվեց։ Եվ հիշում եմ նաեւ, որ այդ ժամանակ Եթե չեմ սխալվում ֆեդերացիայի նախագահներ թե սպորտի հետ կապված ինչ-որ պաշտոններ զբաղեցնում Գագիկ Ծառուկյանը, որը նրա բրոնզե մեդալը փոխարինեց ոսկե մեդալով, հենց այնտեղ տեղում։ Եվ դա անարդարություն էր։ Այո, որովհետև շատ անարդար էր եղել շախմատի հարցում էլի մենք շարունակում էինք հրաշալի արդյունքներ գրանցել 2016-ին։ Իդեպ 2016-ը նաև այն թվականն էր, երբ այսպես կոչված ֆլեշ մոբերը կհիշես տարածվեցին Հայաստանում եւ Հյուսիսային պողոտայում տարբեր երիտասարդներ մեկ էլ կտեսնեիր պարում էին կամ ինչ-որ վիդեոներ էին նկարահանում։ Այն տրենդները, որոնք այսօր հեռախոսի մեջ են համացանցում, այն ժամանակ իսկապես փողոցներում էին։ Մեկնաբանություններ ունենք Վեգա Ավետիս Մանուկյանը բարի լույս է մաղթում Կրասնոդարից եւ բարի խաղաղ օր բոլորիս։ Արթուր Սուքիասյանը գրել է բարի լույս իմ տղան ծնվեց երազած Ռաֆի Սուքիասյան հիմա դասի է ես երազում էի տղա ունենալ եւ անունը կնքել Ռաֆի ամենակարևոր իրադարձությունը որ տեղի ունեցել ձեր կյանքում 2016 թվականին Վահե Արթինյանն ու Էդիկ Պապուջյանն էլ մեծ ստիկերներով են ողջունում եւ այսքան խոսեցինք Love Wave-ից արի հիմա այս երգը լսենք որը բարձվեց քո սիրելի ստեղծագործություններից մեկն է ու վերադառնանք Իվետա Մուկուչյան 2016 թվականի Եվրատեսիլյան մեր երգը It's like I stepped out of space and time and come alive Guess this is what it's all about Cause when it touched me the world went silent Come before the story just me The ground in motion set off for sirens You took over my heartbeat
station with the best music. Best music. I love the music. Best music. 10:44 թվականի հունվարի 19-ն է այսօր, բայց մենք ժամանակը հետ ենք տվել 10 տարով եւ 2016 թվականը է տեղափոխել մեզ ժամանակի մեքենան, ինչպես բոլորիս վերջին օրերին համացանցում։ Այո, եւ քանի դեռ Հայաստանից էինք խոսում, ես գիտես ինչը հիշեցի նաեւ, որ այն ժամանակ սրճարան գնալու մշակույթը այսքան հաճախ գնալու ավելի նոր էր, այսպես ասած տարածվում, հյուսիսային Պողոտայի սրճարաններն էին, որոնք շատ շքեղ եւ թանկարժեք էին թվում եւ շատ ավելի անհասանելի էին, քան հիմա, եւ նախկինում իմ հիշելով շաբաթը մեկ գուցե գնայինք կամ երբեմն ամիսը մեկ, նայած թե երբ ուսանող էինք առհասարակ ավելի ուշ էինք գնում, բայց չէինք սպասի, որ կգա մի օր, որ դա ամենօրյա առօրյայի մի մաս կդառնա, այո։ Եվ այդքան կծախսենք սրճարանների Այո, վրա։ եւ երբ դա հազվադեպ էր ավելի հաճելի էր, չէ, կոնկրետ օր, պլանավորել, ժամ պայմանավորվել, հանդիպել ընկերներով եւ գնալ այս կամ այն տեղը, որը ասում են նոր է բացվել, եւ այդ ժամանակ այդքան էլ ընդունված չէր, որ բոլոր սրճարանները այսքան լավ ներկայացված են համացանցում, չէ։ Հիմա նախապես կարող ենք մտնել, նայել մենյուի գները դուր չեկան կամ տեսականին դուր չեկան, անգամ չենք էլ գնալ, իսկ այն ժամանակ գնում էիր միտեղ եւ եթե անգամ դուր չգար, պետք է ամաչելով նստեիր։ Այո, հիշում եմ։ Եվ գիտես նաև ինչ հիշեցի, որ այդ ժամանակ սկսեցին տարածվել անտի-կաֆե կոչվածները, հենց սրճարանային զուգահեռ, որոնք առավել մատչելի էին, կարողանում էի ժամավճարով պարզապես այնտեղ ժամանակ անցկացնել։ Մեկ էլ հիշում եմ, որ 2016-ներ կամ այդ թվականներն էին կարծես թե, երբ նոր Հայաստան սկսեց ներխուժել street art եւ գրաֆիտի կոչվածը, պատերին սկսեցին նկարել եւ հիշում եմ շատ ոչ միանշանակ էին կարծիքները, շատերը բնականաբար դեմ էին արտահայտվում, հատկապես եթե դե բնականաբար պատմական կառույցներին նկարելը մինչ օրս էլ վանդալիզմ է համարվում, բայց առհասարակ վատ էին վերաբերվում, որ ինչ-որտեղ նկարում են եւ այն ժամանակ պատկերացնել նույնիսկ չէին կարող, որ տարիներ անց հենց պետական կառույցները կսկսեն պատվիրել գրաֆիտիներ, տարբեր կառույցների պատերին դալանները Երևանյան ամբողջովին ծածկվեցին եւ Սևակ խոսում էին նաեւ արհեստական բանականության հետ, նա ինձ հուշեց, որ հենց 2016-ին էր, երբ հայկական AI-ը, ներողություն եմ խնդրում IT-ին, երբ հայկական IT ոլորտը սկսեց զարգացում ապրել եւ հիշում ես այն ժամանակ, երբ ասում էին ծրագրավորողները շատ գումար են աշխատելու եւ այլն, մենք մի տեսակ սկեպտիկ էինք վերաբերվում եւ այնքան էլ լավ չէինք պատկերացնում, թե ինչ լուրջ ապագա կարող է ունենալ հայկական IT-ն։ Այո, իսկապես իրադարձություններով լի էր 2016 թվականը եւ լավ կլիներ, որ դուք էլ զանգարեք 553702 եւ մեզ ասեք, թե ինչով այն ձեզ համար առանձնանում, միգուցե ձեր անձնական կամ ընտանեկան կյանքում, ինչպես մեր ռադիո լսողներից մեկն է նշել, կամ ինչն եք հիշում ջերմորեն այս թվականի հետ կապված։ Մեր շոու բիզնեսն էլ շարունակում էր զարգանալ եւ տարբեր երգեր, գեղեցիկ կատարումներ, դրանցից մեկը Հուհա Սիրուշոն նոր էր թողարկել իր Արմատ ալբոմը եւ շարունակում էր դրա երգերի վրա տեսալովակներ ստեղծել ամենագունեղներից մեկը լսենք հիմա։ Sisters Mushuvan, the holy land of the Ark of Hayastan. For centuries we have tried to keep our peace and our pride. Our faith has kept us go on through the hardest times. Ov knatsa verjelek, ov artunetsit hambek, thorimanan yegelek mek. Yegelek kanku belinek, ute dshvar pahelinek, yerkov u navagov biti.
Սուրճ ու սեր առավոտից։ Տասնանցե 50 եթերաժամի այս հատվածում ձեզ տեղեկացնում ենք սովորաբար մարզաշխարհի նորություններից եւ Vegas սկսիր, կարծես թե Բարսելոնայի երկրպագուների համար լավ լուրեր չկան։ Լավ լուրեր չկան, այո, սկսենք տխուր եւ բավական անսպասելի լուրերից։ Իսպանիայի առաջնության 20-րդ տուրում այս պահի առաջատար եւ չեմպիոն Բարսելոնան պարտվեց Real Sociedad-ին, հենց հյուրընկալվում է Real Sociedad-ին եւ վերջինը հենց սեփական դաշտում պարտության մատնեց Բարսելոնային 1-2 հաշվով։ Դաշտի տերերից աչքի ընկան իսպանացի հարձակվող Միկել Օյարսաբալն ու պորտուգալացի հարձակվող Գոնսալո Գեդեշը, իսկ Բարսելոնայից միակ գոլը խփեց անգլիացի հարձակվող Մարկուս Ռեշֆորդը։ Այսպիսով 49 միավորով Բարսելոնան շարունակում է գլխավորել մրցաշարային աղյուսակը եւ ընդամենը մի միավորով է գերազանցում երկրորդ տեղում գտնվող Մադրիդի Ռեալին։ Իդեպ Real Sociedad-ը 8-րդն է ընդամենը 24-րդ միավորով։ Դե իսկ Ռեալը, որը երկրորդ հերձնականում է, նախորդին արդեն շաբաթօրը ուրախացրեց իս երկրպագուներին, քանի որ մինչ այդ էլի անսպասելի պարտություններ ունեցել 2-0 հաշվով ընդունեց եւ հաղթեց Լևանտեին, աչքի ընկան ֆրանսիացի հարձակվող Կիլիան Մբապեն եւ իսպանացի պաշտպան Ռաուլ Ասենսիոն, ինչպես դե արդեն ասացի, հիմա երկրորդ հորիզոնականում է եւ Ալվարո Արբելոայի նորամուտն է, այսպես ասած, նշվում այս շրջանում, քանի որ գիտենք, որ օրեր առաջ նախկին մարզիչը Խաբի Ալոնսոն հեռացավ Ռեալից։ Բարսելոնայի թեման շարունակենք, բայց եզրային հարձակվող Լամին Յամալի մասին խոսենք, նա որոշել է շրջապատել իրեն միայն այնպիսի մարդկանցով, որոնք գնահատում են իրեն եւ չեն շեղում ֆուտբոլից։ Այս մասին The Touchline-ն է հայտնում։ Աղբյուրի փոխանցմամբ իսպանացի ֆուտբոլիստը մտադիր է ամբողջությամբ կենտրոնանալ խաղադաշտում իր տաղանդը դրսևորելու վրա եւ նա որոշել է խուսափել ցանկացած տեսակի կոնֆլիկտի մեջ ներքաշվելուց, քանի որ վստահ է, որ մրցակիցները հենց դրան էլ սպասում են։ Յամալը որոշել է համացանցից հեռացնել իր բոլոր գրառումները եւ ժամանակ չծախսել տարատեսակ մեկնաբանությունների դաշտում լեզվակռիվներից։ Հիշեցնենք, որ Յամալը հեռացրել էր այդ բոլոր հերապարակումները, թողնելով միայն գովազդային բնույթի նյութերը։ Ընթացիկ մրցաշրջանում 18-ամյա հարձակվողը կատալոնական ակումբի կազմում 24 հանդիպում է անցկացրել 10 գոլի եւ 11 գոլային փոխանցման հեղինակ դառնալով։ Ճիշտ որոշում է, Յամալ պետք չէ համացանցում տարվել տարատեսակ մեկնաբանություններով, պարզապես պետք է կենտրոնանալ գործի եւ ֆուտբոլի վրա։ Բայց ահա մեր ռադիոլսողներին մշտապես խորհուրդ ենք տալիս գրել մեկնաբանություններ, դրանք մենք սիրով ընթերցում ենք։ Այո, գրել մեկնաբանություններ, զանգահարել մեզ 553702 հեռախոսահամարով, այսօր արդեն չեք հասցնի, որովհետև եթերաժամի վերջին րոպեներն են, բայց ամբողջ շաբաթվա ընթացքում սուրճ ու սեր առավոտիցը կլինի եթերում։ Մենք եւ մեր գործընկերները Տիգրանն ու Լուսինեն միմյանց փոխարինելով ամեն առավոտ ձեզ բարի լույս ենք մաղթում ամեն աշխատանքային առավոտ եւ փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի ճիշտ դրական նոտայով սկսվի ձեր օրը։ Այո, որպեսզի օրը ճիշտ նոտայով սկսվի, լավ կլիներ, որ խցանումները քիչ լինեին, մեկ նիշով իջել է 6-ը, որը առավոտվա ծանր պատկերի համեմատ մի փոքր տանելի է եւ նաեւ եղանակի տեսանկյունից թարմացնենք տեղեկատվությունը ու ձեզ հրաժեշտ տանք -2 է այս պահին, օրվա ընթացքում տեղումներ կանխատեսվում են թե հանրապետության ամբողջ տարածքում եւ թե մայրաքաղաք Երևանում։ Բայց միևնույնն է, ինչպես Էվա կնշեց, ձմեռ է եւ պիտի կենտրոնանանք, դե չգիտեմ, փորձենք ձյան գեղեցկության վրա այսօր կենտրոնանալ, որքան էլ որ խցանումները շատ նյարդայնացնող են եւ փորձենք դրական ու բարձր պահել տրամադրությունը։ 16 թվականի սուպեր հիթերից մեկով էլ եզրափակենք մեր եթերը, Rihanna-ն Drake-ի հետ Work աշխատեք այսօր։ You see me do me dirt, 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 dirt. It's something about that work, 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 work. When you walk a line, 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 line. I'm in the cafe, man, tat, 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 tat. Drive me a deserting. No time to have you lurking. You make a like, now you don't like it. You know I dealt with you the nicest. Nobody touched me in the righteous. Nobody text me in a crisis. I believed all of your dreams are duration. You took my heart, all my keys, and my patience. You took my heart, I must leave a decoration. You mistaken my love, I brought for you for foundation. All that I wanted from you was to give me something that I never had, something that you never seen, something that you never been. But I wake up and nothing's wrong. Just get ready for work, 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 work. You
To me, I be work, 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 work. You see me do me dirt, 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 dirt. There's something about that work, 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 work. Na, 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 na. When you walk out, na, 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 na. Before the table turn, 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 turn. Beg you something, please. Baby, don't you leave. Don't leave me stuck here in the streets. If I get another chance to, I would never, no, never neglect you. I mean, who am I to hold your best against you? I just hope that it gets to you. I hope that you see this through. I hope that you see this true. What can I say? Please recognize I'm trying, baby. I feel why. It's me, I feel why. You see me do my da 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 da. Something about that why. When you walk out, la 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 la. When the cat from my ta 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 ta. Yeah, okay, you need to get done, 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 done. At work, come over. We just need to slow the motion. Don't get out of the way to no one. Long distance, I need you. When I see potential, I just gotta see it through. If you had a twin, I would still choose you. I don't wanna rush into it if it's too soon, but I know you need to get done, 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 done if you come over. Sorry if I'm way less friendly. I got niggas tryna end me, oh, yeah. I spilled all my emotions tonight, I'm sorry. Rolling, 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 rolling. How many more shots until you're rolling? We just need a face to face. You could pick the time and the place. You'll spend some time away. Now you need to forward and give me all the work, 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 work. It's me, I feel work, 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 work.